Մեզ ընկրղից է զարգել, բայց նորեն հայեր ապրել են, ապրում են, գաբրել։ Հազար թարեր են զարգել, բայց նորեն հայեր ապրել են, ապրում են, գաբրել։ Եղերնազարգել եղանք, բայց նորեն հայեր ապրել են, ապրում են, գաբրել։ Ով էլ որ զարգի, ինչքան էլ զարգեն, հայեր ապրել են, ապրում են, գաբրել։ Արժանապատիվ Տեր հայր, սիրելի ներկաներ և անդամ անդրումիներ, բարի երեկո։ Այո, ինչպես Հովհաննես Շիրազը ասած է, մենք պիտի ապրենք։ Եվ ամեն տարի այս օրերում աշխարհի 4 ծագելու մեջ ավելի մեծ խանդավառությամբ պիտի ոգեգոճենք մեր 1.5 միլիոն նահատակներու 91-րդ հուշադորը։ Այժմ կհրավիրենք արժանապատիվ Տեր Խորեն Աբեշյան, որպեսզի իր աղոթքով սկսի այսօրվա հուշադորը, որը պատրաստված է Միությանս քրական հանձնախումբի կողմից։ Ձեռնարկի փոխանցակցությանը գրնակ հետևի ցեզի բաժնված հայտակիրներով։ Շնորհակալ։ Սիրելի հավատավոր հայրենիներ, իրի խնդրեի, որ հայրները բոլորս միասին արտասանենք։ Անուն Հոր եւ Որդու եւ Հոգու Սրբո ամեն։ Հայրներ, որ հերգինս ես սուրբ եղեցի անուն քո, ելեսե արքայություն քո, եղեցին կամ քո, որպես հերգինս եղերվի։ Ըսած մեր հանրապազորդ դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբաղվիս մեր, որպես եւ մենք թող Եվ մի դանիրս մեզի փորձություն, այլ պրգյաց մեզ շարեն, զիքոյ ակայություն և զորություն և հարկ հավիդյանս, ամեն։ Հոգվոց ընհանգուցելոց Քրիստոս ասված, արա հանգիստ և ողորմություն և մեզ մեղավորածս շնորհյաստողություն հանցանած։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա։ Քրիստոս, որդի Աստուծո, անոխագալ և բարեգոտ։ Կտա քվարարշական սիրովը յուղակիս հանգուցյալ նրայսոց։ Մանավանդ հիշա դերս հոգիսն, մեր 1.5 միլիոն նահատակացն, որ անգան հնտացս առաջին աշխարամարտին, բասն ազգության և հավատով։ Հիշյա հավուր մեզի կալստյան անկայության, արարժանի ողորմության, կավության և տողության մեղած։ Դասավորյալ բայդարացոն սուրգս քո, Զիտու ես դեր և արարիչ ամենեցում, կադավոր ենտանյաց և մերևաց, և կեզ վայլև հարկ, իշխանություն և բադիվ, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից, ամեն։
հայրենիքիս հետ Հովանես Թումանյան Վաղուց թեև իմ հայացքը անհայտին է ու հեռում ու իմ սիրտը իմ մտքի հետ անհուններն են թափառում հայց կարոտով ամեն անգամ երբ թափնում եմ թեպի քեզ մաղկդում է սիրտս անվերջ Քոթարանչից աղեկես Հաղթական զավակներից, լուշարքերից ուժասպար և քյուղերից, և շեներից տխուր, տադարկ ու խավար զարգված հայրենիք, զրկված հայրենիք խռնում են մտքիս հանդեպ փանագները անհամար դորորում են քո երեսը քո թաշկերը ծաղկաբար ու չարդարար ոհմակները աղաղակով վայրենի ավարներով, ավերներով, խնչոյքներով արյունի որ փորձեին քեզ մշտական սև ու սուքի մի հովիտ խեղճ ու լալկան քո երգերով հայացքներով անժվիտ ողբի հայրենիք որբի հայրենիք հայց հին ու նոր քո երգերով կանգնած ես դու գենթանի կանգնած խոհուն խորհրդավոր ջամփին նորի ուղինի հարաճանքով սրտի խորքից խոսք ես խոսում աստծու հետ խորում ես դու այն մեծ խոսքը որ դիասես աշխարհին ու վիթարնաս այն երգիրը ուր ցուկտում է մեր հոգին հույսի հայրենիք լույսի հայրենիք ու բիդիկա հանուն կյանքի արշալույսը վարհակած հազար լուսաբայծար հոգիներով ճարակած ու երբ նա հաս քո բարձունքի Արարատի սուրկանչին կենսաժպիտ իր շողերը պիտի ժպտան առաջին ու բոյոտներ որ չեն բղձել իրեն շուրթերն անեցքով պիտի քովեն քո նոր կյանքը նոր երգերով նոր խոսքով իմ նոր հայրենիք հզոր հայրենիք Մեր այսօրվա բանախոսն է իրավապան պարոն Սեթո Բոյաջյան նախքան զինք հրավիրելը հագիր ձևով պիտի կարդամ իր կենսագրական Սեթո Բոյաջյան իրավապան է իր իրավապանական գրասենյակը գտնվի Պասադենայի մեջ ծնած է Բեյրութ Լիբանան 1980-ին հաստատված է Կալիֆորնիա Ան դպրոցներ և համալսարաններ հաճախած է Լիբանանի և Կալիֆորնիո մեջ քաղաքական գիտություններու մեջ իր բսակավոր արվեստի և մագիստրոսի վկայականները ստացած է Բեյրութի ամերիկյան համալսարանը իսկ իրավապական դոկտորան Արևմտյան Լոս Անջելեսի համալսարանը 1987-ին 1991 ան վարած է Ամերիկայի հայտ ագենանցախումբի Վաշինգտոնի գրասենյակի վարիչ տնօրենի պաշտոնը մաս կազմած է Ամերիկայի հայտ ագենանցախումբի կենտրոնական և արևմտյան շրջանի վարչություններում անդամակցած է Կոհիտա արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեին նաև վարած է Հարավային Ամերիկայի դաշնակցության պաշտոնաթերթ Արմենիա օրաթերթի խմբակցությունը 1979-1980 Այցելած է Սփյուռքի բազմաթիվ քաղաքները, ինչպես Կիպրոս, Եգիպտոս, Հունաստան, Ֆրանսիա, Անգլիա, Շվեդ, Ուրուգվայ, Արժանտին և Կանադա, ուր ներկայացուցած է դասախոսություններ և կատարած է կազմակերպական աշխատանքներ։ Սեթո Բոյաջյան
Փորձոն մասնակցություն կբերի հայկական եւ ամերիկյան քաղաքական աշխատանքներում մեջ։ Ան կանոնավոր երբով ելույթ ունենա հայկական հերատեսիլի ծրագիրներեն եւ կգադարի լուսաբանումներ ու վերլուծումներ հայությունը հուզող հարցերու մասին։ Ան նաեւ կանոնավոր երբով կաշխատակցի ասպարեզ ուրարտին հայերեն եւ անգլերեն հոդվածներով։ Հեղինակն է հայկական խնդիրներու, քաղաքական հարցերու եւ իրավական նյութերու մասին բազմաթիվ հասարակություններու, հոդվածներու եւ ուսումնասիրություններու։ Այժմ կհրավիրեմ։ Հավաքված ենք ոգեգոչելու իշադակը մեր 1,5 միլիոն նահատակներում, սակայն ոգեգոչում է ավելի անթին պետք է երթալ, իմ մտահոգությունս նման առիթներով եղած է միշտ այդ եւ ոչ միայն այս տեսակ առիթներով, ոչ միայն այսօրվա համար, կամ վաղվա համար, կամ ապի 24 օրվան համար, այլ ոգեգոչումը յուրաքանչյուր օր է տարվա ընթացքին։ Եվ ոգեգոչումը միայն հիշադակ չէ, այլ պայքար է։ Պայքար մեր իրավունքներուն համար։ Տեսեք, եթե մենք մեր իրավունքներու ըմբռնումը հասկացողությունը մոռնանք, մենք կթավաջանենք մեր նահատակներու շարակին։ Անոնք մեզի ցկած են գտակմը։ Ասկային գտակմն է, սպյուրքե մինչև Հայաստան, յուրաքանչյուր հայու համար մեր բարգավորությունն է այդ գտակը իրականացնել։ Եթե չիրականացնենք, ինչպես բանաստեղծը Բիլիսեր ավելի Սահարոնյան այսքան չարիք թե մորանամ մեր որդիք, գիտեք, թող ոչ աշխարհային դարձանախադինք։ Իսկ մենք այդ նախադինքը միայն մոռացության հետ պետք չէ գաբենք, եթե մենք չպայքարենք այդ չարիքներու վերացման եւ արդարության վերահաստատման համար, այնարեն իսկապես աշխարհը հայության նախադին պետք է գարտա։ Մեր իրավունքներն են, ես ջար չեմ ուզել խոսիլ, բայց ուզեմ շեշտել մեր իրավունքներն են եւ ինչու գսեմ այս մեկը։ Անցնող 10-15 տարիներուն գարցեք մենք ջամփան շեղած ենք, մենք կխոսենք ցեղասպանության ճանաչման մասին։ Ցեղասպանության ճանաչումը շատ լավ է, պետք է հետապնդել այդ աշխատանքը, բայց ցեղասպանության ճանաչումը նպատակ չէ։ Ցեղասպանության ճանաչումը միջոց է, ի վերջո այդ ճանաչումը հիմնված է հիմնական նպատակներու վրա, եւ այդ նպատակները սահմանված են հայտարարով։ Ինչ է այդ հիմնական նպատակը։ Հայության ամբողջական հատուցում, այն անարդարության համար, որ մեզի կատարվեցավ, մեզի դեմ կատարվեցավ, թե որպես անհատ եւ թե որպես հավաքականություն ժողովուրդ։ Մենք չենք կրնար հատուցումը փայլել ճանաչումեն։ Եվ երբ Դիգին Սերոպյանը հերացայնեց ինձ ասկե 4-4.5 ամիս առաջ եւ այսօրվա համար ուզեր հրավիրել, նյութը ես թելադրեցի հայկական ցեղասպանության իրավական ենթահողը, որովհետև բազմաթիվ այլ նաև հարցեր կան, որոնք կարանչվին հայկական ցեղասպանության, եւ հարցը միայն ոգեգոչումը չէ։ Մեր նորահաս սերունդը
նաև այս ձեռքերը պետք է բանա եւ ոչ միայն այս մասին խոսիլ նաև հետապնդել կորզնական աշխատանքով Ուրեմն այս նախապանը հրի քանի որ ինձ համար կարևոր մտահոգություն է եւ մենք պետք է որ մեր մտայնության մտածելակերպի մեջ դերմը փոխենք կամ անդրադառնանք որ որքանալ ճանաչումի մասին խոսենք որքանալ խոսենք կբահանջենք որ Թուրքիան ընդունի ցեղասպանությունը հոն հայտարարը չվերջանար հոն է որ կսկսի հայտարարը իսկ եթե մենք մեր ճանաչման զուգահեռ չբահանջենք հարուցումը մեր կորձը պիտի գրնաբակվի ճանաչումեն հետո պիտի ասեն նվադագը ճանաչում էր եւ ոչ թե հարուցում շատ թյուրին է ճանաչնալը ի վերջո խոսք է ոչ մեկ վնաս կբերե կընդունիկ ներողություն եւ վերջացավ ծերնվիկ եւ վերջանք այդ էսակ բան չի գնարել այդ չէ հայտարարը ուրեմն այս մարզերներս միջազգային օրենքը իրավունքը նաև հիմը կգազմե հայկական ցեղասպանության եւ հայտարարի նպատակներու հետապնդման Ես պիտի սկսեմ հետևյալ շատ կարևոր մեկ կետով դեռևս մենք ընդհանրապես չենք անդրադառնալ այս իրողության Սակայն ստերին է այսօր ալովը սկսիմ Միացյալ Նահանգներու մեջ մենք աշխատանք կտանենք որպես ամերիկյան կառավարությունը ընդունի ցեղասպանությունը Բայց գիտեք ամերիկյան պետությունը կոնգրեսի ճամփով ընդունած է ցեղասպանությունը 1920 թվականին Հիմա եւս աշխատանք կդանենք որպեսի վերահաստատվի այդ մեկը բայց ինչու գուզեմ 1920 թվականի արարքը ակտը շեշտել քանի որ օրենքի հետ գաղ ունի հիմա 1920 թվականի ապրիլ ամսվա ընթացքին Միացյալ Նահանգներու ձեռագույրը ունգընտրություն գազմագերվեց հայկական չարտերու մասին բազմաթիվ ագանարեցներ թիվանակիրական ներկայացուցիչներ ամերիկյան թիվանակիրական ներկայացուցիչներ վկայություններ տվին այդ կոնգրեսական ձեռագույրի հիրինգին եւ հանձնախումբը արտաքին հարաբերության հանձնախումբը մտիգնել է այդ բոլորը եկավ եզրակացության եւ որտեղրեց Փանացևը Փանացևի թիվը 359 է Senate Resolution 359 որտեղրվեց մայիս 13 1920-ին որի միջայլոց սկսել Ձեռագույրի արտաքին հարաբերության ենթահանձնախումբի ղեկավարած ունգընտրության ընթացքին հայտնված վկայությունները հստակորեն կհաստատեն ճշմարտացիությունը դերակրված այն չարտերուն եւ այլ վայրակություններուն, որոնք կիրառված են հայ ժողովրդի թեմ։ Ասիկա ձեռագույրի որոշում է։ Հիմա ձեռագույրը ցեղասպանություն բարը չկործածեց հոս։ Ինչու չկործածեց։ Չարտեր կործածեց, որովհետեւ այլ օրերուն ցեղասպանություն բար գոյություն չուներ։ Ցեղասպանություն բարը յետքեն 26 տարի հետո 1946-ին Լեհ հրյացակումով Լեհ իրավապան Ռաֆայել Լեմքին ինքն է որ հնարեց այդ բառը հունարեն արմատներով գազնված բառն է genocide ցեղասպանություն հայերեն նաջիշ նույն այդ արմատներում կհետևի Ուրեմն 1946 թվականին է որ ցեղասպանություն բառը մեջտեղ եկավ Եթե այդ բառը գոյություն ունենար 1920-ին Միացյալ Նահանգներու ձեռագույրը պիտի գործածեր ոչ թե չարտ բառը, այլ ցեղասպանություն բառը Ասկի մեկնելով է որ Լեմքինի այս բառեն մեկնելով է որ Միացյալ ազգերու գազագերբության մագի
United Nations-ի գողմե որտեղ գրվեցավ ցեղասպանության ուխտը 1948 թվականին, դեկտեմբեր 9 1948-ին։ Եվ այս ուխտը որտեղ գրվեցավ, Լեմքինի աշխատանքները մեծ դերակատարություն ունեցան։ Եվ Ռաֆայել Լեմքին, երբ ցեղասպանության մասին իր ուսումնասիրությունները գներ, իր իրավական մեկնաբանությունները կկատարեր, բնական է, որ մտահոգությունը հրեական չարթերն էին, որոնք կազմակերպվեցան, գործածվեցան Հիտլերի կողմէ։ Սակայն որպես օրինակ, որպես նախընթաց, ինք մեկնագել ուներ հայկական չարթերը։ Եվ Լեմքին հետևյալ ձևով կբնորոշեր իր աշխատանքները, ինչ կվերաբերի ցեղասպանության դեսության որդեգրման, որպես օրինակ հայկական չարթերը նկատի ունենալով։ Ան հետևյալ նկարագրությունը կտա. հետևողական բնաչնչումը ամբողջ ազգային, ցեղային կամ կրոնական հավաքականություններով այս է ցեղասպանությունը։ Այնպիսի արարքումը, որ Հիտլեր գործադրեց հրեաներու թեմ, իսկ թուրքերը գործադրեցին հայերու թեմ։ Հետևաբար նախընթացը, օրինակը հրեական չարթերը որպես իրավական միջազգային օրենքի վրա հիմնված ոճիր, նախընթացը նկատի գարնվեր հայկական չարթերը։ Այդ էր նախընթացը։ Եվ ՄԱԿ-ի ցեղասպանության ուխտը մեկնագետ ուներ ոչ միայն հրեական չարթերը, այլ նաև հայկական չարթերը։ Եվ այդ ուղղությամբ երբ 1945 գործադրվեց ցեղասպանության ուխտը, Միացյալ Ազգերու կազմակերպությունը կհայտարարեր, որ ցեղասպանությունը նկատի ունի այնպիսի ոճիրներ, որոնք մարդկության թեմ են, ինչպիսին են հայկական չարթերը։ Հետևաբար, միջազգային օրենքով Միացյալ Ազգերու կազմակերպության ցեղասպանության ուխտը այդ հիմնական օրինական ենթահողն է, որը վրա կհենի մեր ցեղասպանության արդարադատության աշխատանքը։ Հիմա կան մարդիկ, որոնք պիտի ասեն ցեղասպանության ուխտը իզորը չի գտնարել հայկական ցեղասպանության բարակային։ Այդ մեկը ճիշտ չէ, օրենքի սխալ մեկնաբանություն է եւ սխալ գիրարգում է, որովհետեւ որոշումի ետևը Միացյալ Ազգերու կազմակերպությունը հաստատած է այս մեկը։ Հիմա Միացյալ Ազգերու օրինակ պատերազմական ոճիրներու հանձնաժողովը 1948-ին վկայակոչեց հայկական ցեղասպանությունը, զայն նկատելով ճիշտ այն բնույթի արարքներ են, որ կներառվի մարդկության թեմ ոճիրներու արդի բնորոշումի մեջ եւ կնկատվի նախընթացը Նյուրնբերգի դատավարության համար։ Ուրեմն երբ Գերման ղեկավարությունը կթակվեր Նյուրնբերգի մեջ, հայկական չարթերն է, որ նկատի կառնվեին, որպես precedent, որպես նախընթաց։ Եվ ասիկա կհաստատվեր Միացյալ Ազգերու կազմակերպության պատերազմական ոճիրներու հանձնաժողովին կողմէ։ Հիմա 1985-ին մարդկային իրավանց հանձնաժողովը Միացյալ Ազգերու կազմակերպության որտեղրեց ցեղասպանության ոճիրի կանխարգելման վերաբերող դեղեկագիրը ու գրգին վկայակոչվեր հայկական ցեղասպանությունը։ Այս դեղեկագրի մեջ ՄԱԿ-ի հանձնաժողովը հետևյալ հաստատում կկատարել։ Նացիներու ապօրինությունը դժբախտաբար 20-րդ դարու ցեղասպանության միակ բարական չէր, այլ ուրիշ համապատասխանող օրինակներու շարքին կպատկանին 1915-ին 1916-ին հայերու թեմ գործածված Օսմանյան չարթերը։
եւ ասիկա մագի կողմի նորեն վերահաստատված 1985-ին։ Հետևաբար ցեղասպանության ուխտը, որ որդեգրված է Միացյալ Ազգերու կողմէ, գծարայ է հայկական ցեղասպանության բարակային։ Մա ինչ է Միացյալ Ազգերու ցեղասպանության ուխտը։ Միացյալ Ազգերու ցեղասպանության ուխտը երկու առաքելություններ ունի։ Ես չեմ ուզեր ուխտի մանրամասնությունները ներկայացնել, սակայն նախ սահմանումը կգադարե, թե ինչ կնշանակե ցեղասպանություն։ Երբ դու կորզացրես կամ կփորձես կորզացրել չարթը հավաքականության մտեմ, ժողովրդի մտեմ, ցեղախումբի մտեմ, այդիկա ցեղասպանություն է, շատ հստակ է։ Նույնիսկ եթե ցախողից հնաչնչել Իվերջո թուրքերը ցախողեցան, ես չգրցան փնաչնչել, առնվազն ամբողջական ասկի հասկացողության։ Սակայն այդ չի նշանակել ցեղասպանություն դեղի չունեցավ։ Ուրեմն, երբ կազմակերպվածորեն հստակ թիրախ կդարձվի հավաքականությունը, որպեսզի այդ հավաքականությունը ոչնչացվի, այդ արարքը կնկատվի ցեղասպանություն։ Սահմանումը ընդհանրապես այս է ցեղասպանության ըստ Միացյալ Ազգերու կազմակերպության ցեղասպանության ուխտին։ Ուրեմն երկու առաքելություն ունի այս ուխտը։ Առաջինը կանխարգելել հետագա ցեղասպանությունները։ Երկրորդը պատճել ցեղասպանություն կորզածողը։ Թե կանխարգելումը, թե պատժումը գծարային ցեղասպանության ապակա արգելման նպատակին։ Միացյալ Ազգերուն համար, այս օրենքին համար պետք չէ ապակային ցեղասպանություն դեղի ունենա։ Ադոր համար է որ պետք է որ կանխարգելվի եւ կանխարգելումը ապահովելու համար պետք է որ բաժիշ սահմանվի ցեղասպանություն կորզածողներուն։ Բայց որերև միջազգային օրենքի մասին կխոսենք ինքնաբերաբար քաղաքական հարցեր մեջ կմտնեն եւ այսօր մեր աչքին առջեւ Աֆրիկայի մեջ, Սուդանի մեջ, Դարֆուրի շրջանի մեջ շատ ցեղասպանություն տեղի ունենա եւ մադին չի զարներ գեցնելու համար այս չարթը։ Մենք որպես հայ, ովլա թողլա, նույնիսկ եթե թուրքերը ցեղասպանության ենթարկվին, կամ ցեղասպանության ենթարկվելան, մենք որպես հայ ցեղասպանության զոհ պետք է փողոքի ցայն բարձրացնենք, որովհետև ցեղասպանության զոհը կարևոր չէ ինչ ասկի կպատկանի։ Եվ մեր այդ կեցվածքով մեր վարկը շատ ավելի կսկսի արժևորվել, երբ մենք այդ կեցվածքը ունենանք եւ Դարֆուրի կծով ունեցանք այդ կեցվածքը, հայտարարի հանձնախումբերը մեծ տապով աշխատանք տարին այրողությամբ։ Ուրեմն նաև որպես ժողովուրդ մանավանդ Միացյալ Նահանգներու մեջ մենք պետք է որ ցեղասպանության կծով լսելի ծարձնենք մեր ցայնը, որովհետև հարցը հայության չվերաբերի միայն։ Ցեղասպանությունը մարդկության թեմ ոչիր է։ Եվ այդ ոչիրը որը թեմ որալ ուղղված է կարևոր չէ։ Հարցը ոչիր մնա, որում թեմ պետք է լանք մենք որպես ժողովուրդ, որպես ազգություն։ Այս իմաստով ուրեմն ցեղասպանության ուխտը նաև հատուցման պայմաններ կտնե։ Պետք է որ ցեղասպանության ենթարկվածը հատուցման ենթարկվի։ Այդ հատուցումը գորուստի բնույթի հետ կապված է, ինչ գործընթացի, որովհետև ցեղասպանություն կորզածողը եթե հարստացավ իր արարքին պատճառով, այդ հարստությունը չի գրնար օրենքի հիման վրա իր սեփականությունը դարձնել եւ շահագործել։ Այնինչ որ մեր բարակային կդարվի, ուրեմն հատուցումը նաեւ ցեղասպանության ուխտին հիմք կծարայ։ Ցեղասպանությունը հայկական բարակային իրարգելի է, որովհետև Միացյալ Ազգերու ցեղասպանության ուխտը որտեղվեց 1948-ին հետադարձ ուժ ունի։ Հիմա գիտենք, որ ոյ մեկ օրենք, մանավանդ ոճրային օրենքներ, ինչպես որ բարական է ցեղասպանության ուխտին, հետադարձ ուժ չունենալ, եթե այսօր որոշումը անցնե Կալիֆորնիա նահանգը, սելով որ բոլոր անոնք, որոնք կձխեն,
6 ամիս պիտի փանդարգվին։ Հիմա բոլոր անոնք, որոնք անցյալին գզխեին, անոնք չեն գնար փանդարգվել, որովհետև օրենքը, եթե այսօր անցավ, այսօր վրան սկսյալ է հետադարձ ուժ չունի։ Ուրեմն Միացյալ Ազգերու կողմէ որդեգրված ցեղասպանության ուխտը 1948-ին որդեգրվեցավ։ Հայկական ցեղասպանությունը սկսավ 1915-ին։ Հետևաբար թուրքերը ինչ են գիտնայում, որ ցեղասպանության ուխտը պիտի որդեգրվի։ Բայց ցեղասպանության ուխտի որդեգրման ժամանակ այդ տեսակ բան չի գար։ Բայց մարդիկը ասին, երկիրներ, պետություններ, որոնք այս ուխտը որդեգրեցին, Իթև նաև ասեմ, որ Թուրքիան ստորագրեց ցեղասպանության ուխտը բավարարած 1951-ին եթե չեմ սխալիր, իրենք այնադեն ասին, որ մենք նոր օրենքը, միջազգային նոր օրենքը չենք որ կհնարենք։ Մենք բարձրապես կսահմանենք օրինական սահմաններու մեջ, օրինական բանացեվում կտանք միջազգային սկզբունքներու եւ օրենքներու, որոնք Թարեր շարունակ գոյություն ունեցած են։ Անցյալին հավաքական չարքերը օրենքի թեմ եղած են։ Հետևաբար մենք նոր օրենքը չէ որ կշինենք։ Այնպես որ եթե գային կանոններ, գային սկզբունքներ, որոնք սիգարետի ձխելը գարկիլ էին Կալիֆոռնիայի մեջ 50 տարի առաջ եւ այսօր անանք օրենք մտածնի, կնշանակե նոր օրենք չէ, այդ օրենքի կոդիֆիկացիոնն է։ Codify այդ կանոնը։ Ուրեմն ցեղասպանության ուխտի բաները, հերինակները այդ բացատրությունը դրին ցեղասպանության ուխտը նոր օրենքը չէ, գոյություն ունեցող օրենքներուն բանացեումն է։ Ուրեմն այս իմաստով ցեղասպանության ուխտը գիրարգելի է հայկական ցեղասպանության բարակային։ Հիմա ասում ես երբ հայության գվերապերի գան այլ բարականեր։ Առաջինը 1907-ի Լահեի կանոններն էին։ 1907-ին Լահեի մեջ միջազգային ուրեմն ընտանիքը մեծ պետությունները որդեգրեցին կանոններ, որոնք կվերապերին բادرազմի, եւ այդ կանոնները շատ հստակ են։ Բادرազմի ժամանակ, եթե բادرազմող երկիրը քաղաքացիներու ուրեմն քաղաքացիներ իր կրավմանդակ կառնե կամ քաղաքացիներ, որոնք բادرազմողներ չեն, զինվորներ չեն, ոչ մեկ պետություն իրավունք չունի այդ քաղաքացիներուն ֆիզիկական կամ նյութական վնաս հասցնել։ Եթե հասցնե, միջազգային օրենքի տակ ոչինչ գործած կլա։ Այնպես որ ցեղասպանության ուխտին սպասելու պետք չի գար, ցեղասպանության ուխտը բարձրացվեց Լահեի այս կանոններն շատերը ներառեց ընդհանուր սկզբունքները արավ եւ նոր օրենքի վերածեց։ Եվ Թուրքիան շատ լավ տեղյակ էր 1915-ին, որ 1907-ի Լահեի կանոնները գոյություն ունեին եւ բادرազմի համաշխարհային առաջին բادرազմի ժամանակ անիչ որ ինքը գդարել հայության թեմ, Լահեի այդ կանոններուն թեմ էր։ Հագաօրինական ընթացքի մեջ էր եւ ոչրային արարք էր Թուրքիո գդարածը։ Երկրորդ Դագավին մայիս ամսվա մեջ 1915-ին Տաշնագից ուժերը Ֆրանսա, Անգլիա եւ Ռուսիա հստակ հայտարարությունը հրապարակեցին եւ այդ հայտարարությունը գրեցին Թուրքիա, թուրք պետության։ Մայիս 28-ը 1915-ին սերով որ Օսմանյան կառավարության այնինչ որ Օսմանյան կառավարությունը կգադարե հայության թեմ այն չարտերը որ տեղի ունենան թուրք պետության կողմէ, թուրք կառավարության կողմէ հայ ազգակնակության թեմ Տաշնագից պետությունները կնկատեն ոչիր մարդկության թեմ, crime against humanity։ Ուրեմն ցեղասպանություն բառը չի գար, որ գոյություն չուներ այն արեն, սակայն երբ որ տուն հավաքականության մտեն ոչիր կգործես, այդ ոչիրը մարդկության թեմ է։ Եվ ասիկա դակամին 1915 մայիսին, երբ նորը սկսած էին չարտերը, եւ նաեւ Տաշնագից պետությունները կսեին այս ոչիրներուն համար միջազգային ընտանիքը Թուրքիո պատասխանատվության պիտի հրավիրե։ Երրորդ Սևրի Տաշնակիրը, վավերացված չէր Սևրի Տաշնակիրը, փոխարինվեցավ Լոզանով, սակայն Սևրի Տաշնակրի թիվ 230
հոդվածը հատուկ թադարաններ ստեղծելու որոշում ուներ, որովհետեւ թադեն հայության թեմ չափ կատարող հանցագործները թիվ 230 հոդվածը Սևրի Տաշնակրի եւ նաեւ թիվ 144 հոդվածը նույն Տաշնակրին գբահանչեն որ հայության վերադարձվին այն բոլոր շարժուն թե անշարժ գալվածները, որոնք կպատկանեին հայության 1915-ին առաջ եւ ասի Տաշնակիր է Չեմ ուզեր երգարել մեկ կետ եւս ասեմ Լոնդոնի համացանությունը 1945-ին եւ այսիգա կուզեմ ասել որ երբ Սևրի Տաշնակրի հետ կապված է Լոնդոնի մեջ 1949-ին Տաշնակիցները համաշխարհային երկրորդ պատերազմը ավարտած էր Կովկովի եկան եւ որոշեցին ուրեմն միջազգային զինվորական ադյան ստեղծել թադելու համար պատերազմի բաները պատճառ դարձող ղեկավարները այսինքն իդալացիներում հատկապես եւ գլխավորապես գերմանացիներում ուրեմն փոս 6 քիմ գեդով որպես հոդված այս կանոնակության միջազգային զինվորական ադյանի կանոնակության որոնք որտեղտուեցա ադյաններ ստեղծելու որոշումը հմ հիմնված է ըստ Տաշնակիցներու ներկայացուցիչներուն հիմնված էր Սևրի Տաշնակրի 230-րդ հոդվածին վրա այսինքն Սևրի Տաշնակիրը որ վավերացված չէ եւ ինչպես քիչ առաջ անդրադարձա թիվ 230 հոդվածը Սևրի Տաշնակիրը որոշած էր ադյանները ստեղծել թադելու համար թուրք ճարտարարներում նույն հոդվածի հիման վրա է որ 1945-ին Լոնդոնի մեջ որպես նախընթաց այդ հոդվածը նկատի ունենալով Տաշնակիցները այս անգամ զինվորական ադյանները ստեղծեցին թադելու համար նացիներուն եւ ֆաշիստներուն Ուրեմն Սևրի Տաշնակիրը եթե պետք կլա կրնան օգտագործել եւ այս բարակային օգտագործեցին որոնց հետևեցավ Նյուրնբերգի թադավարությունը Ուրեմն ինչպես կտեսնեք նախընթացները կան եւ այս նախընթացները հստակորեն ցույց կտան եւ կհաստատեն որ Միացյալ Աշխարհու ցեղասպանության ուխտը հիրարելի է իզորի է հայկական ցեղասպանության բարակային Հիմա նույնիսկ այս բոլորը հիրարելի չլան Խնդիրը այս է հայության բարակային ցեղասպանությունը վեր չէ կդած հայկական ցեղասպանությունը կշարունակվի Ճիշտ է, յաթաղաններ չկան, թուրք զինվորներ չկան, մոսիններով մեր երեխաները, ձերուկները անաբատ քշել դան, այդ մեկը չկա, այո, բայց մենք ուրգե եկանք ի վերջո, սպիրկի մեջ մենք ժառանգորդներն ենք ցեղասպանության զոհերուն, մեր նահատակներուն, եթե մենք փրկվեցանք մեր փրկությունը բարձրապես ֆիզիկական էր ինչ կբադահի մեր մշակույթի, մեր լեզվի եւ մեր ազգային ինքնության եթե իմ ազգային ինքնությունս այսօր վտանգված է եւ վտանգված է այդ բարակային կնշանակի որ եթե ես պիտի գործվեմ որպես հայ ամերիկացի պիտի դառնամ նշանակը ես այդ ցեղասպանության զոհ եմ մեզ մե իրականությունը ցեղասպանության զոհն է եթե մորնանք հայությունը թատրի քայլալ է Ուրեմն ցեղասպանությունը կշարունակվի։ Եթե կշարունակվի ցեղասպանության ուխտի զորի է։ Ոչ միայն սպիրկի մեջ ցեղասպանությունը կշարունակվի։ Ցեղասպանությունը կշարունակվի դակավի նաև Թուրքիո մեջ։ Հայկական քյուրերը, հայկական հարստությունները, հայկական մշակույթի գոտողները, հայկական արվեստի գործերը, բոլորն առանց բացառության Գորստյան կառավարված են, որովհետև այդ մշակույթի դերերը հոն չեն, որովհետև հոգ տանին։ Թուրքիան ինքն նաև հոգ չտանիր, ուրեմն երբ մեր եկեղեցիները քարոքանդ կլան, որովհետև չեն նորոգվի, ցեղասպանություն է։ Երբ հայկական քյուրերը քարոքանդ կլան եւ հայդուները չեն շենցվիր,
հայկական գյուղերը իրենց հայեցությունը չեն պահպանել, ցեղասպանություն է։ Ամենից որ 2006 թվական ապրիլ 21-ին դակավին թուրքերը ցեղասպանություն կգործադրեն հայության դեմ։ Հետևաբար Միացյալ Աշխարհու ցեղասպանության ուխտը իսկորի է։ Հիմա թուրքերը այս բոլորին թեմ գրնան հակաջարել, ասելով որ ցեղասպանություն, ասենք թե ցախողեցան ասելով որ ցեղասպանության ուխտը հետադարձ ուժ չունի, ցախողեցան այդ ինչ։ Դակավին սակայն գրնան այլ գեդեր կերել հակաջարել մեզի դեմ։ Անոնց մե առաջինը նախադիրության իրավունքն է, որ անգլերեն prescription գսեն։ Հիմա նախադիրության իրավունքի հիման վրա, ասիկա պատմության ընթացքին զարգացած օրինական տեսություն է, որ գսե եթե մեկը փացեի բաց հողի մը կամ ապրանքի մը վրա կամ նյութական ոյ մեկ շարժուն կամ անշարժ գալվազի մը վրա սեփականությունը տնե եւ փացեի բաց կորզած է այդ մեկը սելով որ ասի իմս է եւ ադոր իսկական դերը չի փողոք է ժամանակի ընթացքին իսկական դերը գտարնա այդ զավթիչ այդ քրավողը Մերոս real property կորզով եթե սպաղողգա գիտեն prescription-ը կամ adverse possession-ը որ գսեն եթե ես իմ տրացիս հողամասը սկսիմ կորզածել եւ տրասիս չխոսի Կալիֆորնիայում չկարծեմ 7 տարի է 7 տարի հետո երբամ այդ հողամասի իմ անունից կվերադարձնեմ եթե անորոշ tax-ը գտնեմ ուրեմն prescription-ը ինֆյասկային օրենքի մեջ տեղական ամերիկյան օրենքի adverse possession-ի օրենքին համաձոր է Հիմա adverse possession կամ prescription եղավ հայաբատական հողերու գծով։ Թուրքերը միլիսեն այո, որերև աշխապ դարիներ է ևեր, մենք ոս կնստին խաղաղորեն, պայմաններն մեկ ադե, փացահայտորեն խաղաղորեն։ Որ պատմական փաստը ցույց կտա, որ այդպես չէ։ Միշտ ըմպոստություն եղած է, հայերը երբեք առանց փողոքելու իրենց կյանքը չեն առաջ տարած թրքական բռնատիրության դեմ, այդ միանալ չի փավեր, նաև սպիրկը լալեն հետո, դեղահանութեն են հետո, փողոքները շարունակված են, հետևաբար փողոք եղած է եւ նաև խաղաղ ծևով չի եղած թրքական նախադիրությունը հայկական հողերու բարակային, այնպես որ այս օրենքը իզորու չէ։ Մանավանդ Միացյալ Աշխարհու ուխտը իր ուրեմն հրճակագրի մեջ հստակ կետում ունի, որ գսե ասկերը գունենան իրենց ասկային ինքնորոշման իրավունքը։ Ասկային ինքնորոշման իրավունքը ինքնին արդեն հիմք զարայ է ժխտելու ոյ մեկ նախադիրության սկզբունքի։ Եվ մեր բարակային prescription չի գրնարալա, որը խախտած է ասկային ինքնորոշման իրավունքը եւ խախտողը Թուրքիան է։ Երկրորդը Թուրքիան գրնա ասել, որ ես քրավման սկզբունքի հիման վրա գսեմ այս հողերը հայության պատկանող շարժուն թե անշարժ գալվածներ ինձի կպատկանի, որը պատմականորեն պատմության մեջ քրավման օրենքը law of conquest երկիրը կմտնեին, բարքին են պատմության են ինչպես է կրավեն 50-60 տարի հետո իրենք այդ հողամասը կպատկանի քրավողին, որ պատերազմը շահած է։ Ուրեմն այս մեկը Միացյալ Աշխարհու հրճակագրի հիման վրա եւ նաեւ այլ օրենքներու հիման վրա, ինչպես նաեւ 1920-ի Աշխարհու լիգայի ուխտակրի պայմաններու հիման վրա law of conquest քրավման իրավունքի այս օրենքը շեղյալ համարված է։ Հետևաբար այդ մեկը նաեւ իզորու չէ։ Երրորդ կետը այն է որ օրենքի մեջ հասկացողություն մը դա թե միջազգային, թե աշխարհու օրենքի մեջ եւ հասկացողությունը այս է, որ ոչ մեկ իրավունք կրնա ծնել սխալեմա։ Այսինքն եթե մեկը սխալ գործած է, չի կրնա իրավունք ունենալ ալկե։ Այսինքն եթե թուն թադարան կմտնես աղդոտ ցերկերով, unclean hands կսեմ։ Հին օրինական սկզբունք է, եթե unclean hands թադարան կմտնես չես կրնար իրավունք ունենալ այն նյութին մասին կամ այն գալվածի մասին ուր ցերկերը աղդոտ են Թուրքիո բարակային այդ ցերկերը ոչ միայն աղդոտ են այլ նաև արյունոտ են ուրեմն թուրքերը թուրք պետությունը չի կրնար
ցեղասպանության հետևանքով ցերծկած հայկական հողային նյութական թե մշակութային հարստություններուն սեփականատերը դառնալ, որովհետև բդուղը թունավոր է այս բարակային։ Ցերծված այդ բդուղը արդյունք է դեպի Չորրորդը բիդիսեն թուրքերը, որ մենք խաղաղության տաշնակներ ունենք, այս հարցերը լուծվեցան վերջացան եւ երբեմն թուրք ներկա թուրք կառավարությունը լսե Լոզանի տաշնակիրը այս բոլոր հարցերը փակեց եւ արկեզ արկսեն գոյություն ունի Ալեքսանդրապոլի տաշնակիրը 1920-ին ռուսերն են սովետական կենտրոնական իշխանություններ եթե ռուսերու Մոսկվայի եւ Անկարայի միջև համացանություն եղած է հայերու հայշկուն ադիմեցի ինչ մենք չենք համացանած այդպես խաղաղության իսկ ինչ կվերապերի Լոզանին Լոզանի տաշնակիրը Թուրքիո եւ եվրոպական երկիրներու միջև համացանություն մներ Լոզանի տաշնակրին Հայաստան ներկա չէր եթե ես ներկա չեմ համացանակրին ինչպես այդ համացանիքը ինձ համար իզորու գլա եւ Հայաստանի վերապերող բաժինը որ Սևրի տաշնակրի մեջ ստագորեն դրված է ոչ մեկ ծևով ներառված է Լոզանի տաշնակրի մեջ Հետևաբար Լոզանի տաշնակիրը նաև չփոխարիներ Սևրի տաշնակիրը Անոր գսե Լոզանի տաշնակիրը գփոխարինես replaced the Sevr Treaty սխալ է պայմանակրիմը փոխարինում լալու համար պետք է որ գողմերը եւ նյութը նույնը ըլլան եթե ես եւ ասենք երկրորդ անձը համացանությունը գնքեցիկ եւ ուզենք ասիգա նորոգել կամ փոխարինել մեր համացանակիրը այլ համացանակրովը մենք իրար հետ գնանք նստել եւ փոխարինել ադիգա գլա բայց եթե երրորդ անձը կա եւ ես դուրս ելեմ երրորդ անձը եւ այդ մյուս մարդը իրար հետ համացանել այդ համացանակիրը ինձ եւ կապ չունի ճիշտ այդ բադահեցավ Լոզանին հայերը կորչ չունեին ուրեմն մենք ամփոփելով մենք ինչ կրնանք անել այս օրենքներու հիման վրա ինչ կրնանք անել հատուցման հարցը իրավական լուծումներու հետ կախված հարց մնե եւ հոս երկու մագարտակով կրնանք գործել մեկը անհատական մյուսը պետական անհատականով սկսի Անհատապես մեզ մեր իրականչյուրը որպես ժարանքորդը ցեղասպանության սովկացած մեր նախահայրերուն գրնանք թադարան ներկայանալ մեր իրավունքը պահանջել Այսօր համար հիմք կծարայեն օրինակ Եվրոպայի բանը կա համացայնակիրը կա Եվրոպական միության convention-ը մարդկային իրավունքներու մասին Հոս անհատական իրավունքներու կզով սահմանումներ, ընդգծումներ, բացատրություններ եւ ինչ նաեւ միջոցները կան, ինչպես մեկը գրնա հետապնդել։ Նաեւ կան մարդկային իրավանց վերաբերող բազմաթիվ դաշնակներ։ Այս բոլորի հիման վրա մենք անհատապես գրնանք թադարան ներկայանալ մեր իրավունքները պահանջել։ Հիմա այս մեկը հաջողած է Կիպրոսի բարակային Կիպրոսի դիգիմը եվրոպական թադարան ներկայացած եւ թափվածած էր այս օրենքներու հիման վրա եւ շահեցավ թուրքերուն դեմ թափվածավ ասելով որ իմ դունս կրապեցավ եւ աշճապ կարժե 300,000 ֆրանկ կարժե յուրո կարժե իմ բնակարանս եւ ասկեզան նաեւ մոտ 50,000 յուրո գործընծուցի որպես նյութական գորուս գալված է թադարանը կնեց եւ վճիր արձակեց եւ վճիրը ինաբաստ թուրք դիգնոչ էր ուրեմն անհատապես մենք կրնանք այս հետապնդումը գալարել երկրորդը պետականն է պետականի բարակային երկու հոդվածներ կան ցեղասպանության ուխտի մեջ մեկը 8-րդ հոդվածն է մյուսը 9-րդ հոդվածն է 8-րդ հոդվածը գսե որ ցեղասպանության ուխտի համացայնող ստորակիր երկիրները
Գրնանտիմեր միացյալ ասկերու գազմագերության համապատասխան մարմիններուն, միացյալ ասկերու չարտերի գանուններով իման վրա և ցեղասպանության կզով, ցեղասպանությունը գանխարգիրելու համար որոշում պահանջել։ Ուրեմն Թուրքիան ստորակիր է ցեղասպանության ուխտին, նաև Հայաստանը ստորակիր է ցեղասպանության ուխտին։ Հետևաբար ցեղասպանության ուխտը երկու երկիրներուն համար իզորի է։ Թուրքերը չեն գրնասել այս օրենքը մեզ համար չէ, ստորագրած են, վավերացած են։ Ուրեմն միացյալ ասկերու գազմագերության կանոններու 96-րդ հոդվածի հիման վրա մենք կրնանք ընդհանուր ժողովին թիմել միացյալ ասկերու գազմագերության, այս բարակային Հայաստանը կրնա թիմել, եթե Հայաստանը դժվարություն ունի թիմելու, ոյ մենք երկիր կրնա թիմել, եթե ստորագրողները մեկն է ցեղասպանության ուխտին և պահանջել, որ միջազգային արդարադատության ադյանը, որ միացյալ ասկերու գազմագերության մեկ պաներեն, միավորներեն է, պահանջել, որպեսզի ցեղասպանության ուխտի կզով իր տեսակետը տա, ինչ կվերապեր հայկական ցեղասպանության։ Ասի մեկ մոդեցումն է։ Մյուսը հանի, որ ուղղակիորեն մենք կրնանք գսել 9-րդ հոդվածի հիման վրա ցեղասպանության ուխտի, կրնանք գսել, որ մենք կուզենք հայկական ցեղասպանության կզով Թուրքիան Թուրքիոտ եմ թափանալ և թադը ներկայացնել International Court of Justice-ին, միացյալ ասկերու գազմագերության միջազգային արդարադատական ադյանին։ Եվ կուզենք, որ թադարանը իր վճիռը արձակե։ Ասի ուղղակի թափանալն է 9-րդ հոդվածի հիման վրա, ոչ թե տեսակետը առնել, թափանալ։ Հիմա այս մեկ օրինակ 1993-ին Բոսնիա և Հերցեգովինան կատարեց Յուգոսլավիոթեն և միջազգային ադյանը իր աշխատանքները դարավ և վճիռը արձակեց։ Ուրեմն ասոնք մոդեցումներ են, բայց այս բոլորին համար զոհողություն պետք է, այս բոլորին համար տրամ պետք է, այս բոլորին համար նվիրում պետք է, այս բոլորին համար մենք պատրաստ պիտի ելնանք։ Օրինակ մենք գրնանք անհալական թադեր պանալ հատուցման համար։ Ես կարծեմ գրնանք, բայց այլ ուղղությամբ պատրաստ ենք, ոչ, մենք խոսենք, պետք է պատրաստվենք։ Պետական մագարտակի վրա, միջազգային օրենքի հիման վրա մենք գրնանք Թուրքիան թադարան տանել, այո գրնանք, ուզենք տանել, պետք է հարցնել, սպիրկը հավանաբար ուզե, Հայաստանը ուզե, չեմ գիտեր։ Բայց մեր արջև միջոցները շատ են, կարևորը մենք սպիրկի մեջ բավական գազմագերբական աշխատանքներ տարած ենք դրես, հիմա ժամանակն է, որ սկսենք մտածել միջազգային օրենքի հիման վրա, միջազգային ադյաններով առջև հարվածել Թուրքիո, որովհետև պետություններու խորհրդարաններեն ներս այդ հարվածը կտանք, և այդ հարվածի նպատակը հստակ է to place Turkey in an untenable position, Թուրքիան տնել անպաշտպանելի դիրքի վրա, և Թուրքիան հիմա անպաշտպանելի գացության մատնված է։ Կրնանք կնել այս մեկը նաև իրավական մագարտակի վրա, ես կարծեմ կրնանք կնել, ունիք միջոցները այո, ունիք նյութականը այո, մեզի կմնա նախապատրաստական աշխատանքը։ Շնորհակալություն։ Արգայց ջրակ, քրեց Թանիել Վարուժան, հաղթանակի քիշերն է այս տոնական, հարս, եղլ է ծուր ջրակին, պիտի թարնար գրիվեն դղաս հաղթագան, հարս, քիթենար բալդրույքին, սայլ մգեցավ թրան արջև հորինքով, հարս, վարել ույսը ջրակին,
Տղասկու քաջագադն հբար թապնիով։ Հարս, փեր ջրակը չեմին։ Հայց, սայլին վրա այրուն և սուկ փերել են։ Հարս, ջրակըտ աստին երգար է, հերոս տղան զարնված է հոն սիրդեն։ Ախ, հարս, ջրակըտ մար է։
Դահիճներին մարդագեր վրեժ միահար լոք վրեժ են բաճում Այս կանջարի թե մորանան մեր ոտի Այս կանջարի թե moranam մեր ոտի Թող չաչխա այն գարտա նախադի Թող չաչխա այն գարտա նախադի Թող չաչխա
Ահավոր փամայնդեղ կկատարվի ութին մեջ։ Դժողային դրաման այս ինչպես կրնապատմվիլ։ Ասկմը ամփոփ երևակայեցեք։ Երեք կապրեր, կոքորեր, միտքը լույսին կփանար։ Եվ դակավ սիրնալ լույսին կփասրացներ ջայջեն, ուր խրած էր ադենոք։ Ձերքերը արդեն կթոթվեր, ինքզինքը երգինքին ամբերու մեջ կսկար, և հանգարց ճիշտ այդ բահում ոսող ասված մանշուշտ, որ թարանած գտիդեր, այլում վրա արձակեց չարիքը ամփոլ չաշխարի, ու ոտքի հանեց հրեշություն նիրհած, մեծ օծերու, վակրերու, քայլերու թենքերով, պատվեցավ ոտքերուն, խածավ գուցքը, հասավ վիզին, աչքերուն և ժանիկը մխեց ճիշտ ու աղի մեջ անոր, որ այրունի հետ ահա անգլզե սրխած, անգծծե հեշտակին, ահա որ համայնդեղ կկատարվի մութի մեջ, գսպանեն ասկմը, որ կյանք ուներ ու շնոր, ուներ հանջար ապրելու ու վերանորոգիլոյալ ինքզինքը և կեղեցկացած էր այն, ահ և որքան և ադասքը մերին էր և գսպանեն զայն հիմա։ Օգրություն, ահա որ համայնդեղ կկատարվի մութի մեջ, գսպանեն ասկմը և ադասքը մերին էր։ Հայ ընտանիքը իրենց բնակարանին մեջ նստած, լուր գտիդեն հերադեսիլը։ Անագնգալ լուրերու հայտարարության մեջ կսվի Թուրքիո վարչապետը 105 տարիներ ուրացում է և քանի ամիսներ կոշտ ու կովիդ վիճապանությանները ետ ստորագրեց հայկական ցեղասպանության ճանաչման հայտարարությունը, ընդունելով Օսմանական կայսրության գործած ոճիրը 1915-ին մինչև 1923։ որ մինչև վերջերս Թուրքիո արևելյան մասը կգազմեր, վերադարձած է իրենց։ Գորոշեն վերադառնալ և տիրանալ այդ հողերուն, այդ պատճառով օդակայարան շաբաթներով խոջողված է ճամփորդողներով։
Աշխարհիս բոլոր կողմերեն միլիոնավոր հայեր, որոնք մեկ տարին ավելի կսպասեն հայկական ցեղասպանության ճանաչման վերադարձած ու դիրացած են իրենց պատմական հայրենիքի հողերում։ Այսօր կզքան, որ իրենց անմեղ զոհված նախկահայրերուն հանգիստ են իրենց հավիտենական կյանքին մեջ։ Հայությունը սկսած է վերականգնել իր քարուքան սուրբավայրերը նույն ցեղով ինչպես որ Թարմա առաջ և հայ ասկի համայնքները իրենց երջանիկ ընտանիքներով սկսած են փառքավիճել ու զարգանալ։ Կալիֆորնիայի երիտասարդաց միության և քրական հանձնախումբի կողմեր մեր շնորհակալությունները կհայտնենք բոլոր այսօրվա ուշադրին մասնակցողներուն։ Պարոն Սեթո Բոյաջյանին, իր այնքան հաջող երկրին, Տիկին Լիլիթ Բոյաջյանին, Տիկին Վիհանուշ Չոբանյանին, Օրիորդ Վինա Չոբանյանին, պարոն Անտրանիկ Սողոմոնյանին, պարոն Ալբեր Զաքարյանին, պարոն Արմեն Բաբայանին և մանավանդ այս միության պագանեկան հանձնախումբին և բոլոր մասնակցող պագանիներուն, որոնք ամեն տարի չան չեն խնայեր իրենց մասնակցությունը բերելու ապրիլ 24-ի հուշատոնին։ Այժմ գրքին կհրավիրենք արժանապատի Տեր Հայրը, որպեսզի պահպանի ճոմը հալի այսօրվա երեկոն, որ մեր հետ ունենք սուրճի հյուրասիրություն։ Շնորհակալություն։ Հանուն Հոր և Որդու և Հոգուին Սրբո ամեն։ Պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, մահյա, պահպանյա և օրհնյա ժողովուրդ առաջագա, զասկս հայոց, ի Հայաստան աշխարհ, Արցախ և Իսկյուրս աշխարհի և Զեգերեցից Հայաստանյայց, ընդողանյացու և պատվական խաչի վտվորի գահության։ Բրգյա, ազադյա, հերևելի և աներևույթ թշնամու, արժանավոր Յակովության փառավորելս քեզ ընթորփո և ընթորփից սրբո, այժմ և միշտ և հավիտյան սավիրենից։ Ամեն։